Ժողովրդուն ամառզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես Վանաձորի քաղաքապետարանում կայացել է համայնքի հնգամյա զարգացման ծրագրի լրացուցիչ հանրային քննարկում։ Այս անգամ ևս քաղաքացիների կողմից մեծ ակտիվություն չի նկատվել, սակայն լսումների արդյունքում 126 ծրագիր առաջարկներից բաղկացած ծրագրում մոտ 2 տասնյակ առաջարկներով համադրումներ սպասվում են։ Ամենի մասին առաջարկվող տեսանյութում։ Վանաձորի քաղաքապետարանում կայացավ համայնքի 2017-21 թվականների զարգացման ծրագրի հանրային քննարկում։ Նախորդ երրորդ բաց քննարկումը դեկտեմբեր ամսին էր նախատեսված ֆիզիկական, իրավաբանական անձանց և հասարակական կազմակերպությունների համար, ու թեև բոլոր օրերին մասնակցությունը պասիվ էր, մի շարք առաջարկներ գրանցվել էին։ Վանաձորի ավականին իր Անդրանիկ նիստում, այն է 2017 թվականի մարտի 31-ին հաստատել էր համայնքի հնգամյա զարգացման ծրագիրը, սակայն դրանից հետո լրացումների և վերաքննարկման կարիք էր առաջացել։ Այն հարցերը, որոնք ընդգրկված չեն լինի զարգացման հնգամյա ծրագրում, կառավարության կողմից չեն դիտարկվի, նշել է վարչապետը։ Քաղաքապետ Մամիկոն Ասլանյանն էլ հավելեց, բոլոր ծրագրային առաջարկները պետք է լինեն իրատեսական և իրագործելի ու հնարավորություն տան զարգացման ծրագրերում ներգրավել նաև փոքր և միջին բիզնեսը։ Այս ուղղությամբ ակտիվությունը, սակայն, դեռևս գոհացուցիչ չէ։ Թե մասնավոր ընկերությունների, թե կազմակերպությունների, թե ՀԿ սեկտորի քաղաքացիական հասարակության, որպեսզի իրենք նաև թեկուզ փոքր իրենց նախաձեռնությունների միջոցով կարողանան հանդես գան, կարողանան իրենց առաջարկությունները ներկայացնել և հավաստիացնում են, որ ցանկացած գործարար, ռեալ առաջարկություն տեղ կգտնի թե մեր հնգամյա զարգացման ծրագրի մեջ և տեղ կգտնի թե նաև կառավարության կողմից ֆինանսավորվող ծրագրերի տիրույթում։ Քաղաքապետարանի ծրագրերի բաժնի ղեկավարը ըստ ոլորտների ներկայացրեց համայնքի զարգացման ծրագրում տեղ գտած 126 ծրագիր առաջարկները, այնուհետև ներկաները հանդես եկան իրենց գաղափարներով։ Մասնավորապես բարձրացվեց սնակային ավանի վերացման, բազմաբնակարան շենքերի մոտ խաղահրապարակների կառուցման, բակերի բարեկարգման, շենքերի արտաքին տեսքը գրավիչ դարձնելու, քաղաքային գերեզմանատան երկրորդ այլընտրանքային ճանապարհ շուտափույթ կառուցելու, ինչպես նաև տուրիզմի և առողջապահության ոլորտի զարգացման ուղղությամբ։ Առաջարկ եղավ պայմանագրերում ընդգրկել վարձակալության տրվողագիներում զուգարանների կառուցման պահանջը, աջակցել հայրենիք վերադարձած սիրիահայերին, խրախուսել քաղաքի թանգարաններ այցերը, դրանք ավելի ներկայանալի դարձնել, վերապատրաստել գիդերին և այլն։ Ընդհանուր առմամբ գրանցվեց մոտ 2 տասնյակ առաջարկ, որոնցից մեկը բիզնես ծրագիր, մի քանիսն էլ ՀԿ դաշտից։ Համայնքի զարգացման հնգամյա ծրագրի քննարկմանը ներկայ էր մոտ 4 տասնյակ քաղաքացի և ավականու 33 անդամներից 7-ը։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հայկական պատմական մշակութային ժառանգություն խորագրով սեմինար քննարկում է անցկացվել Վանաձորի կերպարվեստի թանգարանում։ Քննարկվել է Հայաստանի սահմաններից դուրս գտնվող հայկական պատմամշակութային հուշարձանների պահպանման խնդիրը, պատմում է իմ գործընկերը։ Վանաձորի կերպարվեստի թանգարանում անցկացվեց սեմինար քննարկում նվիրված հուշարձանների և տեսարժան վայրերի պահպանության օրվան։ Սեմինարը վերաբերվում էր Արևմտյան Հայաստանում գտնվող հայկական և հայ ճարտարապետների կողմից կառուցված հուշարձաններին ու եկեղեցիներին, դրանց պատմությանն ու ներկայիս վիճակին։ Այս անգամ փորձեցինք Հայաստանի սահմաններից դուրս հայկական մշակույթին ծանոթացնել ու հատկապես Թուրքիայի, որովհետև այս հարցը շատ արդիական է ու թուրքական այդ քաղաքականությունը ոչնչացնել հայկական ամեն ինչ շատ ավելի մտահոգիչ է այսօր ու կարծում եմ դա շատ կարևոր է աջող սերնդին ծանոթացնել։ Կերպարվեստի թանգարանում պարբերաբար անց են կացվում նման սեմինար քննարկումներ ներառելով քաղաքի տարբեր դպրոցների աշակերտներին, դասընթացների հիմնական նպատակն է երիտասարդներին ծանոթացնել հայկական մշակութային ժառանգությանը։ Վաչամատինյան, Հարություն Գյոզելյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում Սարգիս Գոքորյանը անդրադառնում է Նորմետ բժշկական կենտրոնի ֆոտոէպիլյացիայի կաբինետի հնարավորություններին։
Ինչպես նոր մեդի մյուս կաբինետները, ֆոտոէպիլացիայի կաբինետը ևս հագեցած է նորագույն սարքավորումներով, այժմ մազահերացումը կարելի է իրականացնել անցավ և հիմնովին, այդ մեթոդներից մեկը հենց ֆոտոէպիլացիան է։ Սա միջամտություն է, որը իրենից ներկայացնում է հզոր լույսի ազդեցություն մազարմատի և մազի պիգմենտի վրա։ Ի տարբերություն այլ մեթոդների, ֆոտոէպիլացիան ունի մի շարք առանձնահատկություններ։ Նախ այն ազդում է մազի լայն գունային սեկտորի վրա, այսինքն նոր մեդում կարելի է ազդել գործնականում բոլոր տեսակի մազերի վրա, բացառություն են կազմում սպիտակ մազերը։ Երկրորդ հերթին ֆոտոէպիլացիան մազարմատի վրա ազդելու բավականին անցավ մեթոդ է, և երրորդ հերթին այն ցածր ինվազիվության մեթոդ է, հետևաբար վարակներ փոխանցելու հավանականությունը հասցված է զրոյականի։ Նորմեդում հետևում են բոլոր կանոններին և տեղեկացնում են, որ պրոցեդուրայից երկու շաբաթ առաջ չի կարելի ընդունել արևային լոգանքներ և այցելել սոլյարի։ Նշենք նաև, որ նորմեդում ֆոտոէպիլացիայի պրոցեդուրայից հետո այրվածքներ չեն առաջանում։ Սարքը, որը օգտագործվում է այս կաբինետում, ունի նաև ֆոտոերիտասարդացման համակարգ, որը շտկում է նաև հետևյալ խնդիրները. ակնե, գերյուղոտ մաշկ, պիգմենտային բծեր, կուպերոս, մանր անոթների լայնացում, անոթային աստղիկներ, թորոշմած մաշկ, կնճիռների առաջացման կանխում, լայն ծակոտիներ, մաշկի կայուն կարմրություն և արևային կերատոս։ Հակացությունները լինում են հարաբերական և բացարձակ, հարաբերական հակացություններն են հղիություն և լակտացիայի շրջաններ, իսկ բացարձակ հակացությունների մեջ մտնում են դեկոմպենսացված շաքարային դիաբետը, սրտի իշեմիկ հիվանդությունները, քրոնիկ հիվանդությունների սրացման ստադիաները, մաշկի չարուրակ նորագոյացությունները և մաշկի տվյալ հատվածի վնասվածքները։ Լավագույն արդյունքի հասնելու համար պետք է անցկացնել ֆոտոէպիլացիայի պարբերական կրկնվող կուրսեր, որոնց թիվը տատանվում է 6-12-ի սահմաններում։ Պրոցեդուրաների քանակը կախված է մաշկի տեսակից, մազերի քանակից, մաշկի մշակվող հատվածից և տվյալ անձի մաշկի ինդիվիդուալ առանձնահատկություններից։ Պրոցեդուրաների միջև ընկած ժամանակահատվածը չպետք է գերազանցի 2-3 շաբաթը։ Լավագույն արդյունք ստանալու համար չի կարելի բաց թողնել պրոցեդուրաները։ Հատկանշական է, որ 5 կանոնավոր պրոցեդուրաներից հետո պացիենտների 95%-ը նշում են, որ մազերը իսպառ վերանում են։ Ֆոտոէպիլացիան համարվում է մազահերացման ռադիկալ մեթոդներից մեկը, սրան էլ գումարվում է նորմեդի պրոֆեսիոնալ մոտեցումը և ցանկալի արդյունքը պատրաստ է։ Սարգիս Գոգորյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Ձերկ մեկնիր եղբորը ծրագրի շրջանակներում 11-րդ բնակարանը տնօրենիքի արարողությամբ հանձնվել է Վարդաբլուր համայնքի խիստ կարիքավոր ընտանիքներից մեկին։ Գուգարած թեմի առաջնորդի ձեռամբ նաև վերաուծվել է Գարգար համայնքի Սուրբ Հովանես եկեղեցին։ Վաչե Մատինյանի անդրադարձը։ Ինչպես է տունը հավանում է։ Շատ։ Գուգարած թեմի նախաձեռնությամբ իրականացվող ձեռք մեկնիր եղբորը ծրագիրը շարունակում է բարերարների աջակցության բնակարաններով ապահովել խիստ կարեկավոր ընտանիքներին։ Ծրագրի 11-րդ տունը ԱՄՆ-ում բնակվող բարերարների աջակցությամբ հատկացվեց Վարդաբլուր համայնքում բնակվող Սարգսյաններին։ Նոր գնված տանը կատարվեց տնօրենիքի արարողություն, որից հետո գուգարած թեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Ջուրջյանը Սարգսյանների տան փոքրիկներին հանձնեց տան վկայականը։ Ալյուրս, աղս, ջուրս և բնագարանս այս նշանալ։ Ես ուզում եմ այս վկայականը նվիրել ոչ թե պապիկին ու պապային, այս երկու փոքրիկներին, որպեսզի իրենք դառնան ապագա կողքի կանեն ահավասի, բռնենք երեխին ճանցից, ահավասի։ Վեց հոգուց բաղկացած Սարգսյանների ընտանիքը իր Քարաշեն բնակարանը կորցրել էր 1988 թվականի ավերիչ եկեղեցի ժամանակ և մինչ այս բնակվում էր տնակում, որը 28 տարվա ընթացքում քայքայվել էր։ Տեսակ Աստված լսեց ձեր ձայնը և Աստված ձեզ ձեռք մեկնեց։ Տեր հայրը, Տեր Մերուժյանը բարեխոսեց ձեզ համար։ Ես էլ բարեխոսեցի Լոս Անջելոսի իմ ընկերներին։ Եվ ուզում եմ այստեղից շնորհակալություն հայտնել նրանց, ովքեր օգնեցին այս բնակարանը կնելու համար։ Ձեռք մեկնիր եղբորը ծրագիրը առաջին անգամ ընդլայնում է աշխարհագրություն, այս անգամ բնակարան հատկացնելով Վանաձորի սահմաններից դուրս։ Տունը ունի բոլոր հարմարությունները, սեփական այգի, որը հնարավորություն է տալիս զբաղվել հողագործությամբ և անասնապահությամբ։ Կոմունալ հարմարությունները կա, գազա, լույսա, հիմա բոլորը կկարգավորվի, ու շատ լավ կապրենք ստեղ, մենք մեզ շատ լավ կզգանք։
Անասնապահություն, հողագործությամբ, հա, մենք էլ մեր այդ տնակում կմնանք մեծերով, այդ անասունները կպահենք, հողը կմշակենք, երիտասարդներն էլ ստեղ, մենք անընդհատ գնալ գալ կունենանք իրանց հետ, մենք չենք թողնի։ Առաջիկայում բնակարաններով կապահովեն Ստեփանավանի, Օձունի և Ալավերդու մի քանի կարևոր ընտանիքներ։ Գուգարաստանի առաջնորդի հաջորդ կանգարը Գարգար համայնքներ այստեղ վերանորոգման աշխատանքներից հետո առաջնորդությամբ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուրջանի վերաոծվեց համայնքի Սուրբ Հովհաննես եկեղեցին։ Ժողովրդական ուժերով կոնգրետ մեկ բարերար չէ, որ ունի եկեղեցին, այլ բարերարներ ունի, փոքրիկ հանգանակություններով այս եկեղեցին վերանորոգվեց և այսօր Օձունը կատարվեց, և ինչպես տեսակ երեխաներ կային այստեղ, մեծ թվով երեխաներ կան։ Ես մշտապես հավատում եմ, որ մեր ժողովրդի աբագան փայլուն է, քանզի ունենք այսպիսի գեղեցիկ երեխաներ, անուշի երեխաներ, ովքեր ազնիվ են, բարեբաշտ են։ Գյուղի միակ եկեղեցին կառուցվել է 1907 թվականին և գտնվում էր վթարային վիճակում։ Եկեղեցու վերանորոգման աշխատանքները սկսվել են 2014 թվականից, համայնք հյուրընկալված Լուիս կրթական հիմնադրամի ուսանողների կողմից կազմակերպված հանգանակության շնորհիվ, որին մասնակցել են Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեչյանը, Գարգարի պարի խմբակն ու համայնքապետարանը, ինչպես նաև արտասահմանում բնակվող ավելի քան 100 սփյուռքահայ։ Վերանորոգման աշխատանքներին մասնակցել են համայնքի բնակիչները։ Երբ Սրբազանը 16-17 տարի առաջ եկավ մեր մարզում ընդամենը գոյություն ուներ գործող 3 եկեղեցի, այսօր արդեն 40-ն անցել է, և դա մեր հպարտությունն է, և դա նաև ժողովրդի հոգու ճիճն ու կանչներ, որ ուզում են, և շատ լավ է, շնորհակալություն մեր համայնքապետերին, մեր ժողովրդին, որ այս եկեղեցիները վերանորոգելու, կառուցելու համար իրենց փոքրիկ ներդրումներն են ունենում։ Ես փոքրիկը նկատի ունեմ ֆինանսական, բայց հոգով, սրտով բոլորը կանգնած են, մասնակցում են և շինարարական աշխատանքներին, և մնացած բոլոր արարողություններին։ Կառուցվեց բավական մեծ թվով եկեղեցիներ, և տան, և կան կառուցման ենթակա, վերականգնման ենթակա բազմաթիվ այլ եկեղեցիներ, վանքեր ևս, թեև դանդաղ այս ճանապարհ, բայց վստահ եմ, որ հերթը պիտի հասնի բոլոր գյուղերի, բոլոր եկեղեցիներին, և պիտի վերականգնվեն բոլորը։ Քրիստոս Աստված մեր, պահյա պահպանյա, օրհնյա և առաջնորդյա, ծածկս Հայոց, եկեղեցիս Հայաստանյայս, այլև ըս համայնքս գաջա և ամենայն բնակիչս սորին։ Օրհնեսի և Սրբեսի կերակուրս այս, անվամփոր և օրդվո և օգնի Սրբո, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Երեխեք ջան, ընդունելի լինի ձեր այս աղոտքը և կերակուրները։ Վերաուսման արարողությունից հետո եկեղեցում մատուցվեց Սուրբ պատարագ։ Եկեղեցու բակում էլ կայացավ համայնքի աշակերտների կողմից կազմակերպված զատկական միջոցառում, վերջում համայնքի բնակիչներն ու ուխտավորները ճաշակեցին ուխտի մատաղ։ Վաչամատինյան, Հարություն Գյոզալյան, Մոլորակ, Վարդաբլուր, Գարգար։ Այս օղարկման համար առանձնացրել էինք այսքանը։ Հաջորդիվ ծանոթացեք նաև սպասվող եղանակային կանխատեսումների Նեռն Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանեդորի մասնաճյուղը և Էվա Դենտ ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում ապրիլի 21-ին և 25-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, 22-ի երեկոյան ժամերին հյուսիսային շրջաններում, 23-ի երեկոյան, 24-ի գիշերը և առավոտյան շրջանների զգալի մասում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, ամպրոպի ժամանակ քամուշ գնացում է կանխատեսվում մինչև 20 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը 21-ից 23-ը կբարձրանա 3-ից 5 աստիճանով, 24-ից 25-ը նույնքանով կնվազի։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 2-ից 3-ը մինչև 19 աստիճան տաքություն, առանց տեղումների եղանակ է կանխատեսվում։ Ալավերդիում գիշերը սպասվում է 6 աստիճան տաքություն, Սնդիկի Սյուն առավոտյան ժամերին կգրանցի 21 աստիճան տաք։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 4-ից 3-ը մինչև 20 աստիճան տաքություն,
Գիշերն այստեղ օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի, ցերեկը կբարձրանա 1 աստիճանով։ Ստեփանավանում գիշերը սպասվում է 7, ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն։ Օրվա ողջ ընթացքն առանց տեղումների է։ Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 6 աստիճան տաքություն։ Սնդիկի Սյունն առավոտյան ժամերին կգրանցի 22 աստիճան տաք։ Վանաձորում որոշակի անպամացություն է կանխատեսվում։ Երևանում ապրիլի 21-ին և 25-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, 22-ին և 23-ին երեկոյան, 24-ին գիշերը և առավոտյան հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ քամուշ գնացում է սպասվում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 8, ցերեկը մինչև 23 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։